Արվեստի գործերն էկրանից այն կողմ տեսնելը կորոնավիրուսային պանդեմիայի հետևանքով նոր նորմալն է դարձել։ Թանգարան մուտք գործելիս, տոմսից ու տեսախցիկից բացի արդեն պարտադիր է նաև դիմակ ու ալկոգել ունենալը։ Եվ մինչ կորոնավիրուսի 19,000-ից ավելի դեպք ունեցող Հայաստանում պարետի որոշմամբ այս օրերին գործում են միայն բնության և պատմաճարտարապետական համալիրներից բաղկացած արգելոց թանգարանները, տեսարժան վայրերինքից մշտական գործող ցուցասրահներն ու ճարտարապետության և մոնումենտալ արվեստի հուշարձան թանգարանները համաշխարհային պանդեմիայի ընթացքում արվեստը գնահատողների համար աշխարհի լավագույն թանգարաններն արդեն բացում են դռները, իհարկե նոր կանոններով։ Իտալիայի սրտում, Ռոմում գտնվող Բորգեսե պատկերասրահը յուրաքանչյուր 2 ժամվա ընթացքում միայն 80 այցելուի է ընդունում։ Այնտեղ հայտնվելու համար պետք է նախապես գրանցվել ու էլեկտրոնային տոմս ստանալ։ Իտալիայի կառավարության որոշմամբ երկրում վերաբացվող բոլոր թանգարաններում դիմակ կրելը պարտադիր է։ Իտալական Ֆլորենցիայի մայր տաճարը, հայտնի Դուոմոն, որի մեջ նաև պատմական թանգարանն է ներառված, աշխարհում առաջին մշակութային հաստատությունն է, որն այցելուներին պարտադրում է կառույց մուտք գործելիս պարանոցին ամրացնել հատուկ սարք, որը ձայն ու լույս կարձակի, եթե այցելուն մեկ այլ մարդու 2 մետրից շատ մոտենա։ Յուրաքանչյուր օգտագործումից հետո սարքը պետք է ախտահանվի։ Ֆլորենցիայի քաղաքապետը հայտնել է, որ քաղաքի թանգարաններն այս ընթացքում 200 միլիոն եվրոյի կորուստ են կրել, ինչի հետևանքով հիմա չեն կարող դրանք ամբողջությամբ վերաբացել։ Այս հարցում Իտալիան կարծես թե մենակ չէ։ Թանգարանների ամերիկյան միության հաշվարկներով կորոնավիրուսի պատճառով ԱՄՆ-ում թանգարաններ նորական 33 միլիոն դոլար են կորցնում։ Օրինակ Նյու Յորքի Մետրոպոլիտեն թանգարանը, որը մարտից չի գործում, հուլիսի 1-ից պետք է բացեր դռները, սակայն ֆինանսական խնդիրների պատճառով առնվազն մինչև օգոստոսի կես փակ կմնա։ Թանգարանում կորոնավիրուսի հետևանքով 150 միլիոն դոլարի կորուստ են ակնկալում։ Շվեյցարիայում թանգարանների բացումը թույլատրված է մայիսի 11-ից։ Բասել քաղաքի մոտակայքում գտնվող այս թանգարանում տոմսերը հստակ ժամանակով են, որի ավարտից հետո այցելուն պետք է լքի տարածքը։ Սա արվել է թանգարանի ներսում կուտակումներից խուսափելու նպատակով։ Բացի այդ, շենքում լրացուցիչ սանհանգույցներ են կառուցվել ու ձեռքեր նախտահանող նյութեր տեղադրվել։ Իսկ հանձնակազմն աշխատանքի ողջ ընթացքում պետք է ապակե հատուկ սաղավարտ կրի։ Սիրո մայրաքաղաք Փարիզի ամենահայտնի թանգարանը, Լուվրը, որը կարանտինի հենց սկզբից վիրտուալ այցեր էր առաջարկում, իրական կյանքում դռներն այցելուների առաջ հուլիսի 6-ից կբացի։ Թանգարանի տնօրեն Ժալնյուկ Մարտինեսի կանխատեսումներով, սակայն առաջիկայում այցելությունների 70% անկում կունենան։ Նա նաև նշել է, որ տոմսերի վաճառքից ստացվող եկամտի 75%-ը զբոսաշրջիկների կողմից գնված տոմսերից էր։ Ճամփորդական սահմանափակումներն ու կորոնավիրուսից վախը, սակայն, մարդկանց դեռ երկար կստիպեն իրենց զրկել Մոնալիզայի ժպիտն իրականում տեսնելու հաճույքից։ Փարիզի մեկ այլ Ժակ Մարտ Անդրե թանգարանը, որն արդեն վերաբացվել է, շարունակում է 360 աստիճան տարբերակով վիրտուալ այցելություն առաջարկել։ Վերաբացվող թանգարանների շարքում կան նաև այնպիսիք, որոնց մտահոգում է ապագա սերունդների տեղեկացվածությունը 2020-ին տեղի ունեցողի մասին։ Հենց այս նպատակով որոշ թանգարաններ այս օրերին աշխատում են իրենց նոր կորոնավիրուսային հավաքածուների վրա։ Այս հարցում ամենաակտիվներից մեկը Գերմանիան է, որտեղ Համբուրգի, Մյունխենի ու Քյոլնի համալսարաններն ու թանգարանները մարդկանց կոչ են անում դեն չնետել այն ամենն, ինչ իրենց կորոնավիրուսի հետ է կապում, լինի դա վարակման ընթացքում պահած օրագիր, թե ինքնաշեն դիմակ։ Գերմանական այս հաստատությունները քաղաքացիներին առաջարկում են այդ առարկաները կամ առնվազն դրանց լուսանկարներն իրենց ուղարկել։ Ըստ մասնագետների, սա հավաքական հիշողության պահպանման նպատակով է արվում։ Բերլինի պատմական և Քյոլնի քաղաքային թանգարաններում, որտեղ դեռ ժանտախտի ժամանակաշրջանի մասին պատմող թանգարանային նմուշներ կան, որոշել են կորոնավիրուսի հուշեր հավաքել ապագա սերունդների համար։ Մարտի 25-ից կորոնավիրուսային նմուշների հավաքագրմամբ է զբաղվում նաև Ավստրիայի մայրաքաղաք Վիեննայի պատմության թանգարանը։ Այն արդեն ավելի քան 2000 դիմակի ու տարբեր առարկաների լուսանկար է ստացել։ Լուսանկարները թանգարանին ուղարկելիս օգտատերերը նշում են կորոնա հիշողություն։ Ընտրված լուսանկարներից շատերն արդեն թանգարանի կայքում հասանելի են։ Օրինակ, այս մեկում ավստրիացի զույգ է, որն ամուսնացել է պանդեմիայի ժամանակ։ Այս մեկում տղամարդը կիսվել է կորոնավիրուսի պայմաններում վարսահարդարի մոտ այցելության դպավորություններով։ Այս երկու ընկերուհիները միասին ընտրում են կարանտինի պայմաններում էկրանից այն կողմ, իսկ այստեղ քաղաքացին կորոնավիրուսի պատճառով միայնակ նշում է իր ծննդյան տարեդարձը։ Այս լուսանկարում էլ տնային պայմաններում աշխատող հեռուստալրագրողի հիշողություններն են, երբ եթերի ձայնագրությունը ստիպված է եղել լոգարանում կատարել։ Իսկ ահա նրանք, ովքեր դեռ խուսափում են անձամբ թանգարան գնալ, հենց տանը համակարգչի կամ սմարթֆոնի օգնությամբ կարող են աշխարհի ավելի քան 2000 թանգարան այցելել։ Google որոնողական համակարգի արվեստ և մշակույթ բաժինը հատուկ այդ նպատակով է ստեղծված։ Հայաստանում էլ առցանց այցեր առաջարկող թանգարաններից են Հայաստանի պատմության, Եղիշե Չարենցի անվան գրականության և արվեստի Հովհաննես Թումանյանի թանգարանները, Երևանի ժամանակակից արվեստի թանգարանն ու Կոմիտասի թանգարան ինստիտուտը։